et nous sommes des responsables publics de sensibilités politiques différentes. Il y a finalement en France assez peu de grandes causes qui sont capables de mettre autour d'une même table des responsables publics aussi différents. Շատ կարճ կխոսեմ, նախ եւ առաջ ուզում եմ ողջունել Հայաստանի իշխանությունների եւ տեղական իշխանություններին, նաեւ ողջունել իմ գործընկերներին, Ֆրանսիայի տարբեր շրջանների եւ քաղաքների պատասխանատուներին եւ իսկապես մենք շատ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող պատասխանատուներ ենք, քաղաքական գործիչներ ենք ու իրականում Ֆրանսիայում շատ քիչ հարցեր կան, շատ քիչ երևույթներ կան, որոնք կարող են մի սեղանի շուրջ հավաքել այսքան տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդկանց։ Pourquoi nous sommes là? Nous sommes là d'abord parce qu'il y a un drame qui se joue. Et je pense que c'est aussi l'honneur de la France, l'honneur de l'Europe, de pouvoir y répondre. Anne l'a très très bien dit, le blocus qui transforme aujourd'hui l'Artsakh, le Haut-Karabakh, en une prison à ciel ouvert, et même en un véritable camp de concentration, est une tentative d'épuration ethnique et de génocide. Je vous rappelle, pardon, la traduction peut-être. Ça ne m'étonne pas. J'ai parlé trop vite. Je voulais dire que la première raison pour laquelle nous sommes ici, c'est qu'il y a un drame qui se joue avec une tentative d'épuration ethnique. Առաջին պատճառը, որ մենք այստեղ ենք, այն է, որ այստեղ այս պահին ողբերգություն է տեղի ունենում եւ ինչպես շատ ճիշտ ասացին իմ գործընկերները, այսօրվա տեղի ունեցածը Արցախը վերածում է բաց երկնքի տակ բանտի եւ նույնիսկ համակենտրոնացման ճամբարի եւ այն ինչ տեղի է ունենում այսօր իսկապես հանգեցնում է էթնիկ զտման եւ ցեղասպանության. Et cette tentative concerne 120 000 personnes, dont 30 000 enfants. Et elle répond exactement, Anne le disait tout à l'heure, à l'article 2 de la Convention sur la prévention des génocides. L'article 2 qui dit très précisément qu'un génocide, c'est le fait d'infliger intentionnellement à un groupe des conditions d'existence qui pourraient mener à leur destruction. Եվ այդ փորձը էթնիկ զտման եւ ցեղասպանության փորձը ուղղված է 120,000 մարդու դեմ, որից 30,000-ը երեխաներ են եւ ինչպես Տիկին Ան Իդալգոն էր ասում քիչ առաջ, այս իրավիճակը ճշգրտորեն համապատասխանում է ցեղասպանության կանխարգելման կոնվենցիայի երկրորդ հոդվածը, որը նշում է, որ որևէ այնպիսի իրավիճակի ստեղծում, որը ենթարկում է որևէ խմբի այնպիսի կյանքի պայմաններին, որոնք կարող են դրա ոչնչացմանը հանգեցնել. Donc personne ne pourra dire qu'on ne savait pas. Ça ne sert à rien ou des indignations. Aujourd'hui, ce que nous demandons fermement à notre président de la République, puisque nous avons un siège permanent au Conseil de sécurité des Nations Unies, c'est de présenter une résolution pour que le couloir de la Chine soit placé sous la protection internationale et que, enfin, le trafic puisse être librement rétabli pour le trafic humanitaire, bien sûr. Այսինքն ոչ ոք չի կարող ասել, թե չգիտեինք, թե ինչ է տեղի ունենում, իրավիճակը շատ հստակ է եւ քաղաքական բողոքներ կամ հայտարարություններ անելու ժամանակը չէ, մենք պահանջում ենք Ֆրանսիայի նախագահից, օգտվելով Ֆրանսիայի դիրքից, այսինքն այն փաստից, որ Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, ներկայացնել բանաձև, ընդունել տալ բանաձև, որը վերջապես կտա բացել Լաչինի միջանցքը եւ դնել այն միջազգային պաշտպանության տակ, որպեսզի բացվի նաեւ երթևեկությունը, բնականաբար խոսքը գնում է մարդասիրական ճանապարհի մասին. Et puis enfin, nous sommes là bien sûr pour montrer à nos amis arméniens que nous n'avons rien oublié et que nos deux nations, nos deux peuples sont liés indéfectiblement par des liens qui tiennent à l'histoire, par des liens qui tiennent à notre civilisation, une même matrice spirituelle, par des liens qui tiennent aussi à des valeurs communes, je pense notamment à la démocratie, et tout ça pour nous, c'est quelque chose d'actuel qui ne tient pas seulement à notre histoire, et notre présence est aussi auprès d'eux un témoignage.
Եվ մենք վերջապես այստեղ ենք նաև ասելու համար մեր հայ բարեկամներին, որ մենք ոչինչ չենք մոռացել, մենք կապված ենք պատմության անկախտելի կապերով, կապեր, որոնք նաև քաղաքակրթության հետ են կապված արժեքների ու նաև այսօրվա արժեքների հետ, որոնցից ամենակարևորը ժողովրդավարությունն է։ Մենք ձեր կողքին ենք։